Քննարկումները դեռ շարունակվելու է։ Մեկ շաբաթ ժամանակ եմ ես խնդրել եւ պարոն Սիմոնյանից եւ ժողովրդից, որպեսզի հասկանանք լուծումը ոնց են գտնում։ Մի քանի տարբերակ քննարկել ենք։ Դե տարբերակները հիմա չհնչեցնեմ, որովհետեւ վերջնական տարբերակ չունենք։ Քոչյանը եւ Քասախը։ Ես բոլորի հետ կապի մեջ եմ։ Նկատել, համենայն դեպս չեք եկել, չեք հանդիպել, բնակիչներն են այդպես ասում։ Բնակիչների հետ միշտ հանդիպել եմ։ Քայլի դիմեցին, պահանջեցին ձեզ, նոր եկա։ Ինձ քայլի դիմել, մենք միջնորդել ենք տարածքային կառավարման նախարարություն են իջել ժողովուրդը, լսել են, խնդիր չի առաջացել, այդ իսկ պատճառով չենք հանդիպել, հիմա ես հանդիպել եմ, հուսով եմ, որ հարցը արագ կլուծվի։ Պարոն Սահակյան, այս ընթացքում հնարավոր չէր հարցին օպտիմալ լուծում տալ եւ այդ մեկ շաբաթում ի՞նչն է փոխվելու։ Դե հիմա քննարկում ենք եւ ժողովրդի հետ եւ ՏԿ մեր գործընկերների հետ, գտնենք լուծումը, ձեզ անպայման կհայտնենք։ Խնդրեմ։